Vivaron Հոգեբանում իր հաճախորդների մասին առաջարկելով գումարների երկհագրման եւ մուտքագրման մի շարք արցանց համակարգեր։ Կառավարեք ձեր միջոցները առանց տնից դուրս գալու։ Ցանկացած հարցով դիմեք շուրջօրյա գործող հաճախորդների սպասարկման մեր ծառայությանը։ Հեռախոս 010 51 00 51։ Առողջ եղեք, Vivaron։ Մերոնք գետեյում, կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Այսօր մայիսի 9-ն է, էլի շնորհավոր մեր հաղթանակը, մեր պապերի հաղթանակը, ինչպես ասում են Տենովի Սովորովի է, հերոսությունը իևս օրինակ պիտի ունենա, օրինակը մեր պապերն էին, ավելի դրանից առաջ մեր պապերի պապերը մենք հերոսաբար փորձեցինք մասնակցել մեր երկրի ազատագրմանը, մեր անկախության վերականգնմանը եւ Փառք Աստծո դա մեր մոտ ստացվեց։ Իհարկե ստացվելուց հետո խնդիրներ առաջացան, դա էլ բնական է, անբնական է դրանց երկար ու ձիգ տարիներ լուծելը, անբնական էր, որ մարդիկ չհասկացան, ովքեր պիտի իշխեին, թե երկիրը գարան դմակ չի, ինչպես ասում են, որ ամենքը մի կտոր կտրեն, տանեն իրենց տուն, և հետո այսօր դառն ու աղիլած լինեն, թե ինչ են կարել, որ մեր ներ տարել ենք։ Այսօր ուզում էի խոսել Քոչարյանի մասին, ասում ենք, թե Քոչարյանը բոթասներով եկավ, հասավ Երևան և դարձավ միլիարդատեր, ես այսօր պարզել եմ, թե որտեղից Քոչարյանին այդ բոթասները ավելին, Սերժն էլ այդ նույն բոթասներով եկել, բայց պիտի խոսեմ նաև երեք տեղի ունեցած միջադեպից ազգային ժողովում։ Մեկը ուրախանում է, մեկն ասում է, արա ես ինչ լավ չապալախ տվեց, հայրական ապտակ տվեց, չգիտեմ Մարուկյանին, եմ մյուսն ասում է դա վայրենություն է և այլ են վարին։ Երկ կողմանի վայրենի ություն էր, իտ տեղի ունեցածը, ծավով եմ սա ասում, պիտի չհասնեն այդ աստիճանի, անգամ եթե ինչպես վարշապետն ասաց, սադրում են։ Հա, որ սադրում են ինչ, եթե գիտեք, որ սադրում են, պիտի այդ ապտակը չշռայլվեր Էդմոնդ Մարուկյանին, և դա պարծենալու բան չէ, ամեն մեկն էլ կարող է ապտակ տալ, բայց այդպես շռայլած ապտակները վաղը մյուսօր դառնում են առուծախի առարկա, ինչ իմաստով։ Այդ տեսեք, սրանք բռի են, սրանք սիլող են, սրանք ասֆալտին փռող են, նրանք էս են, դուք լավ կլինի բոլորդ մտածեք, որ օրենքներ գրեք և այդ օրենքների կատարումն ապահովեք, թե չէ ապտակել, այստեղ փողոցում էլ ես կարող եմ մեկի հետ երկու բառ խոսել, ապտակել, բայց սա փողոց է, ես էլ լրագրող եմ, որպես լրագրող ապտակելու իրավունք չունեմ, եթե ընդունենք ես կարող եմ, դուք որպես ԱԺ պատգամավորներ պիտի դրան չհասնեք, անկախ նրանից մեկը փեսու աշխատողն է, թե փեսու աշխատողը չէ, մյուսի իշխանությունը և այլն և այլն, բացարձակ նշանակություն չունի, պետք է կեցվածքը ճշմարիտ լինել և ուսուցողական, քիչ առաջ ասացի, մեր պապերը սխրանք գործեցին հայրենական պատերազմում, նրանց թորները սխրանք գործեցին Արցախի ազատագրման և Հայաստանի անկախության վերականգնման ճանապարհին։ Այսա լավագույն օրինակ է։ Մնացած բոլորը օրինակներ չեն, մնացած բոլորը դատապարտված են և տհաճ է, շատ տհաճ է։ Վերջերս հարց էի բարձրացրել, հեկտարներով, հարյուրավոր հեկտարներով հողեր չեն մշակվում, պարզապես, ինչ-որ գյուղապետեր 99 տարով սեփականաշնորհել են, իրենցով են արել, ազգային ժողովից մի տեսակ ձեն չեմ լսում, որ այսպես ասած հոան են, ասեն լսի, ես ինչ եք կատարվում, արագացրեք, ձմեռն ինչ եք ուտելու, բա որ հանկարծ շարունակվի և խնդիրներ լինեն, տնտեսական, ոնց եք դրատակից դուրս գալու, այդտեղ երկու ապտակ իրար տալը բան չի փոխում։ Այս մարդկանց հաց ու ջրի վաղվա աշխատանքի հարցը պիտի լուծենք, և սա է գերագույն կարևորության խնդիրը։ Սա ի գիտություն, էլի ու էլի շնորհավոր, և այսպես ուրեմն Սերժ Մնացականյան, ես ուզում եմ այսպես ասած, այս գիրքը ձեզ ցուցադրել, այս մարդու գիրքն է 30 տարի անց Տառապանքի գինը, ով է Սերժ Մնացականյանը կամ Արցախ Կարոն։ Երբ 88-ը մեկնարկեց, բազմաթիվ բարեգործական ընկերություններ ստեղծվեցին, ովքեր փորձում էին այդ միջոցները ուղղորդել Արցախ։ Զենքը, զինամթերք, հաց, ծխախոտ, փամփուշտ, varելիք, ամեն ինչ, ով ինչպես կարում են։ Շատ շատերը դարձան միլիոնատերեր այդ գործն անելուց, քչերից մեկը ուրեմն Արցախ կարոն էր, ով չդարձավ միլիոնատեր, հայտնի Եղվարդի երկրորդ քարտուղար ուրեմն Էվոյանի հետ, Ադամանդագործ Էվոյանի, ով հայտնի է եւ այս պահին էլ դրսում է, ում հետ հետո իշխանությունները հաշվեհարդար տեսան, թողեց գնաց, կարողացավ կազմակերպել բազմաթիվ անգամներ հասնել Արցախ, օգնություն տանել մարդասիրական, զենք տանել, զինամթերք տանել, կան նաեւ ուրեմն համապատասխան տեղեկանքները Մոնթեից սկսած, թե որ ժամանակ, այսպես ասած, ռացիա հասցրեց, որ ժամանակ ինչ եւ այսպես շարունակ։ Ինձ հրաժայնեց Արցախ կարոն, թե պարոն Սարգսյան, ուզում եմ ձեզ հանդիպեմ։ Գնացի, տեսա, խոսեց, պատմեց, ասացի ուզածդ ինչ է։ Հետո ճիշտ ասած ինֆորմացիաներ կան, որոնց մասին ես էլ տեղյակ չէի, ասենք Ամարասի պաշտպանության այն 9 տղաներին, երբ ձերբակալեցին եւ տարան Բաքու, հետո Լենինգրադից եկան փաստաբաններ եւ ուրեմն նրանց պաշտպանությունը կազմակերպեցին, բերեցին Թբիլիսի, Թբիլիսից ազատ արձակեցին, այդ տարիքին բերեցին տուն։ Կազմակերպողը Արցախ կարոն էր։ Հիմա ինքը, այսպես երկու բառ զրուցել ենք, լսենք Արցախ կարոյին, հետո կշարունակենք։ Ամարասի բանկ պաշտպանող տղաներին Սոսի նախագահան պարլամենտում ելույթ ունեցավ, եթե չեմ հիշում եք, լավ ելույթ ունեցավ, աղից լացրելով խնդրեց, որ Ամարաս բանկ պաշտպանող տղաները Բաքվի բանտում են, խնդրում եմ դեք օգնեք։ Եվ այդ մարդը այդ պարլամենտից օգնություն է խնդրում։ Ու ես կարողացա Վարդուկան Սարուխանյանին գումարը հասցնեմ, որ մուծի Լենինգրադի դատապաշտպանների համար։ Ահա այդ փաստաթուղթը, որ գումարը մուծված է, դատապաշտպանները եկան Հայաստան։ Այդ ժամանակ այդ դատապաշտպաններին այրոպորտում դիմավորել եմ, Սարուխանյանի հետ միասին գնացինք այրոպորտից, դիմավորեցինք 3 դատապաշտպան, բերեցինք, տեղավորեցինք հյուրանոց, որից հետո դատապաշտպանները ինձանից խնդրեցին, որ անպայման պետք է Ստեփանակերտի դատախազությունից թուղթ բերվի, որ նրանք դատապատ չեն եղել, հանցագործ չեն, նարկոման չեն։ Ու ես գնացի թուղթը բերեցի Ղարաբաղից։ Գնացիք Ստեփանակերտ, հանդիպեցիք դատախազության բացին, դուք գիտեք ինչ որ։ Գնացի թուղթը բերեցի, տվեցի արդեն դատապաշտպաններին, դատապաշտպանները արդեն հաջորդ օրը գնացին Բաքու։ Հնացին Բաքու, Բաքվում իրանց օպերացիան գործողությունները կատարեցին, ազատեցին, տեղափոխեցին Թիֆլիս։ Որից հետո ես Թիֆլիսի բերդում գնացել եմ, արդեն Թիֆլիսի բերդում տեսել եմ Կարեն Գաբրիելյանի հետ։ Կարենին տեսել եմ Թիֆլիսի բերդում ու անմիջապես տեղափոխել եմ արդեն Հայաստան իրանց։ Լավ, այն ժամանակների համար շատ մեծ գումար եք տվել, այստեղ 27000 ռուբլին է, որ 27000 դոլարի հետ համարժեք է գրեթե, հա, ռուսական այդ իրավապաշտպաններին, այդ գումարները ո՞նց էին նստում ձեր հաշիվներին, ինչ հաշիվներ էր դա, որտեղ։ Դա Հայաստանի բոլոր հիմնարար ձեռնարկություններից։ Հայաստանի թե Նաիրի շրջանի։ Չէ, մինակ Նաիրի շրջանը չէր։ Սկզբնականում մինակ Նաիրի շրջանն էր, բայց Արարատ Էբոյանը, որ արդեն տեսավ Նաիրի շրջանի հիմնարկությունները չեն կարողանում օգնել, իր կանալներով, որպես երկրորդ քարտուղար, կարողանում էր իր համախոհներին, ընկերներին, իր հետ երկրորդ քարտուղարների հետ կապ պաշտպանել ու խնդրում էր, որ այրոպորտի հաշվին 15 ռեսի համար փոխանցեն 60000 դոլար։ Եվ այդ փոխատմած ավիզիոնը բերում են տալիս ինձ։ Այդ ավիզիոնը ծերից ես կարողանում եմ արդեն 60000 դոլարի բանը 15 ռես ես արդեն Թռնեի Ղարաբաղ գայի։ Մինակ Նաիրի շրջանի հիմնարկությունները չէին կարող այդքան ապահովեն։ Դրա համար Էվոյանը կարող Էվոյանի պես անդավորություն մեկել Էվոյաններ։ Բայց ցավոք սրտի այդ Էվոյանին այդ ժամանակ չգնահատեցին։ Ինձ այնուամենայնիվ հետաքրքրում էր, ինչ է ուզում կարոն։ Եվ մի բան ասեմ շատ կարևոր, պատերազմը հաղթեցինք ոչ միայն քաղաքելով, հաղթեցինք ամենքս մեր տեղում նվիրված աշխատելով։ Բարեգործականներից շատ բարեգործական կազմակերպությունները իրոք նվիրյալներ էին։ Հետո երբ պատերազմն ավարտեց, ինչպես կռվողներին սկսեցին պալասներից գեներալ ձևել դարձնել, այսպես ասած, արժանի կրվողներ եւ իրական կրվողները մնացին ստվերում։ Այնպես էլ շատ բարեգործներ մնացին ստվերում։ Ասացի Արցախ կարող ես, ինչա պետք, ինչ ես դու ուզում ես աշխարհից, ասած բան չեմ ուզում։ Ես իմ 30 տարվա կյանքն եմ դրել, մեկը շնորհակալություն չհայտնեց։ Այդ տղաներին ազատեցինք Սոս գյուղում ինձ տվեցին ասած գյուղի պատվավոր քաղաքացու կոչում գյուղերում մեծարեցին, հետո իշխանությունները փոխվեցին եւ փոխվեց ամեն ինչ։ Բայց քիչ առաջ ես ասացի Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մոթասների պատմությունը ձեզ կանենք, ուրեմն հիմա նորից լսենք Արցախ կարոյին, թե ինչպես էին այդ մոթասները Սերժն ու Ռոբերտ Քոչարյանը հակել։ Parzum e duke Kocharyan'i botası vel, orası ben mizuik botası ve kav, et zertavaz ner? Ayo, asındız. Et zamanak bor vertalıta kangrum er, Qarabağım. Tarbet teğer, Martunik kıler, Hadrut kıler, Martakert kıler, Stepanakert kıler. Et zamanakum, bolora paxtumen, beşeri havakas paxtumen. Ha, galisin nestun vertalı? Galisin, nuynes gerela depker, bor yes et vertalıti zakas çıknem ege. Loçikner teselem bor es tursnem kayna çem karetsin nestim. Hamozela bor tek patsek et mart nestimer. Miket nestelem ve beradatselem. Et zamanak paxnumen joğurta. İzesel bor ammen şırcanı het kapuneyi, ammen tek. Բոլորին լավ ճանաչում եմ արդեն, թե հրամանատարներին, թե կրվողտաներին, որոշեցի 200 զույգ բոթաս, մեր մոտ արդեն նոր առաջ անգամ արտադրվում էր այդ բոթասը, վաճառքի չկար, վերցրեցի Էվոյան Արարատի շնորհիվ, իր զանգի շնորհիվ կարողացանք փողը փոխանցենք, այդ բոթասները վերցնենք, բոթասները վերցրել եմ, տարել եմ Ղարաբաղ։ Ընդ որում այդ բոթասների 10 հատը ես տվել եմ Ոսկանյան Նելիին, որը հետագայում ինքը ասեց թե ում է տվել։ Մի բոթասը տվել է Ռոբերտ Քոչարյանին, մյուսը Սերժ Սարգսյանին, այն մյուսը Բերդաձորի Ժաննային, որը անձամբ ես լավ ճանաչում եմ, Բերդաձորը լավ ժամանակահատվածում։ Իսկ մնացած բոթասները, մնացած բաներով գնացել եմ տարբեր տեղեր, կայնացել եմ հրամանատարը կայնացել է տղաներին, վիրավորին, զոհվածներին, տանիքներին եւ ես շատ կարեւոր է որ իմանան, գուցե մեկը կտուսկա 200 բոթասից մեկը կտուսկա կտեսնա այս հաղորդում, կիմանա որ այդ բոթասը ես եմ տվել իրան։ Հասկանում եք, տարբեր տեղեր տարել եմ, բաժանել եմ, 190 զույգը իմ ձեռով եմ բաժանել։ Պաստորեն, ինչ է դուրս գալիս, բոթասները մենք տվեցինք, ոչ թե իրենք պարզապես մի բոթասով եկան, այս մարդը տարավ բոթասներ, ինչպես ինքն է ասում, եւ սա փաստ է, եւ ինչպես ինքն է ասում, այո, մարդիկ մենք տեսել ենք, ես եւ սականատես եմ եղել, մարդիկ Խուճապահար ուզում էին փախչեին շատ շատերը ոչինչ չունեին եւ այստեղ Արցախ կարոյի նման մարդիկ շատ, այսպես ասած, ամեն կերպ փորձեցին հասնել մարդկանց եւ այդ երկու բոթասն էլ ուրեմն Սերժն ու Ռոբերտ Քոչարյանը հական ու տեղ հասան եւ դարձան միլիարդատերեր։ Մեր հաշվին, մեր քափուկրտինքի, մեր արյան Արցախի կրված զինվորների արյան հաշվին։ Բայց խնդիրն ինչ է։ Այս երկուսի մտքով անգամ չանցավ, մի անգամ այս մարդուն հրավիրել, մի պատվոգիր տան, չգիտեմ Ստեփանակերտի պատվավոր քաղաքացու կոչում տան կամ Արցախի մարդը իր ամբողջ գիտակցական կյանքը նվիրել է պիտանի լինելու, ուրիշ ոչինչ եթե չաներ, այս մի քանի բարեգործությունը բավական էր, որ մարդուն մեծարեին, բայց պարզվեց, որ սրանց համար բարեգործներն էլ պիտի իմ ու քո լինեն։ İsk Artsakhi işhanıçunları, Hayastani işhanıçunları, Nakhkin, Nerka, çikitem, enteh es patmıçunu kartes te zer çıka, kartes cencivaz dinin, tana pes çenk tesnu. Tişte kasın, işte İsk Aramasın, burim görünüşüne, bort nairi şırdanım, aracım Arabel gevez Kotaki marzum, yeş çıkam. Hayastanım Arabel gevez yeş çıkam. İsk Qarabağım, entan rapes yeş goyuçun çunem. Ես փորձել եմ, մի քանի անգամ փորձել եմ, որ բարձրաձայն եմ, բայց իմ ասածը տեղ չի ասի։ Մի անգամ փորձեցի եւ ես վերջերս ես գիրքը հրատարակելուց դուրս ասած մի քանի գիր տարա նախագահություն տվի, բայց նախագահին էլ չհասավ, երևի այնտեղ որ նախագահ Արմեն Սարգսյանին։ Տվեցի, բայց երևի այնտեղ կան Ռոբերտ Սերժականներ, որ այդ գիրքը իրան չի հասել։ Եթե հասներ, ես նախագահին չեմ կասկածում։ Անպայման ժամանակ գտներ ինձ կկանչի։ Ես դիմել եմ մի քանի անգամ։ Շատ տհաճ իրականություն ունենք, հուսամ որ Արցախի ներկա իշխանությունը գոնե կարձագանքի եւ ոչ միայն Արցախ կարողին, այլ այս տիպի մարդկանց ուրեմն անպայման կհրավիրի եւ կմեծարի։ Նրանք արժանի են մեծարվելու, նրանք արժանի են գնահատվելու։ Հացի փող ձեզանից չեն ուզում, բայց չգնահատել մարդու տարիների վաստակը ավելի քան վիրավորական է։ Ավելին, Էվոյանը եւս Մոսկվայում է, դրսերում։ Այստեղ նեղացրին, ձերբակալեցին, ադամանդի գործարանները, չգիտեմ, խլեցին, իրենցով արեցին։ Մարդը փորձեց մինչ օրս անգամ այս կարգավիճակով փորձում է պետք գալ հայրենիքին։ Մի քիչ ձեզ թափ տվեք, մաքրեք պատմության սև էջերը, որպեսզի Արցախ կառուները գոնե իրենց կենթանության օրոք տեսնեն, որ այ իրենց արվածը գնահատեց։ Եթե չենք գնահատում մենք որևէ մեկի արարք, լավ թե վատ, ապա այդ արարքը վատը կրկնվում է, լավը կորչում է։ Մարդու գործն անում է, լավ իմացեք, որ հիշվում է դարերից, ելնեք նրան, ով իր գործով կապրի հավեր անդանդակ։ Էս է իմ գործը, այս։ Էլի ու էլի օրը շնորհավոր, օրվա խորհուրդը էլի մեր հաղթանակներն են, էլի մեր տղերքն են։ Մենք կհանդիպենք հաջորդիվ ցտեսություն։